Քվեարկության է դրվում Ազգային ժողովի 2025 թվականի մարտի 25-ին գումարվող հերթական նիստերի օրակարգի նախագծի երկրորդ բաժին ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 56, դեմ 19, ձեռնպահ 1, որոշումն ընդունվել է, կարող ենք սկսել աշխատանքներ, հարգելի պատգամավորներ։ Քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված մասնավոր պահնորդական գործունեության մասին, օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյան, համեցեք։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ներկայացվում է մասնավոր պահնորդական գործունեության մասին օրենքում և հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենսդրական նախագծերի փաթեթը, որի նպատակն է մասնավոր պահնորդական գործունեության լավարկումն ու կանոնակարգումը հետևյալ երեք ուղղություններով։ Առաջին ուղղությունը ոլորտի որոշակիացումն ու ստանդարտացումն է, ինչի համատեքստում առաջարկվում է օրենքով սահմանել պահնորդական ծառայությունների տեսակները, լրացնել տեսահսկման, ինչպես նաև ահազանգման համակարգի միջոցով պահպանության և արագ արձագանքման ծառայություններով, ինչը ներկայումս թեև իրականացվում է, բայց օրենսդրական ամրագրում չունի։ Սահմանել մասնավոր պահնորդական գործունեության լիցենզավորման համար անհրաժեշտ պարտադիր նվազագույն պահանջ, մասնավորապես լիցենզիա ստանալու հայտը ներկայացնելու պահին կազմակերպությունը պետք է ունենա որակավորում ունեցող առնվազն 10 աշխատողի, պահնորդի և կամ թիկնապահի հետ կնքված աշխատանքային պայմանագիր։ Սահմանել մասնավոր պահնորդական կազմակերպության պատասխանատվության ռիսկի պարտադիր ապահովագրություն։ Մասնավոր պահնորդական գործունեության լիցենզիա ստանալու համար պետական տուրքի բազային դրույքաչափը 500-ապատիկի փոխարեն սահմանել 3000-ապատիկի չափով, ինչը համահունչ կլինի տնտեսության արդի ցուցանիշներին։ Լիազոր մարմնի կողմից մասնավոր պահնորդական գործունեություն իրականացնող կազմակերպությունների կողմից օբյեկտները պահպանելու կարգը և պայմանները սահմանող հրամանի ընդունման համար սահմանել լիազորող նորմ։ Հաջորդ ուղղությունը վերաբերում է ոլորտի վերահսկողությանն ու հաշվետվողականության ամրապնդմանը, ինչի համատեքստում առաջարկում ենք օրենքով սահմանել մասնավոր պահնորդական գործունեություն իրականացնող կազմակերպությունների հաշվառման էլեկտրոնային գրանցամատյան, դրա վարելու հնարավորություն և դրանում ընդգրկված տեղեկությունների ցանկ, ինչը հնարավորություն կտա ձևավորել անհրաժեշտ և բավարար վիճակագրություն, իրականացնել ոլորտի տենդենսների օբյեկտիվ վերլուծություններ։ Հաջորդը վերանայել պահնորդական ծառայություններ մատուցելու վայրում միայն պատվիրատուի համաձայնությամբ ստուգում իրականացնելու վերաբերյալ դրույթը, բացառություն նախատեսելով միայն բնակարանների կամ բնակարանի հավասարեցված վայրերի համար։ Նախատեսել մասնավոր պահնորդական կազմակերպությունների կողմից լիազոր մարմնին կիսամյակային հաշվետվություններ ներկայացնելու օրենսդրական պահանջ։ Եվ երրորդ ուղղությունը վերաբերում է հանրային անվտանգության ապահովման տեսանկյունից որոշ խստացումների, որի ապահովման համար առաջարկում ենք վերացնել պահպանվող անձին այլ տրանսպորտային միջոցով ուղեկցելու իրավական հնարավորությունը և վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում նախատեսել զանցանք, այն է, մասնավոր պահնորդական կազմակերպության կողմից պաշտպանվող անձին փոխադրող տրանսպորտային միջոցը մեկ այլ տրանսպորտային միջոցով ուղեկցելը կամ երեքից ավելի թիկնապահով ուղեկցելը, սահմանելով իրավախախտման հասարակական վտանգավորությանը համարժեք տուգանքի բարձր չափ։ Խստացնել նաև առանց լիցենզիայի մասնավոր պահնորդական ծառայություններ առաջարկելու և այդ ծառայություններից օգտվելու համար օրենքով նախատեսված տուգանքի չափերը։ Շնորհակալություն, այսքանը։ Հարցերի համար հերթագրում։